Հյուսաբացը բացվեց բացենյակի դռներից նեզ, բարի առավոտ ու բարձր տրամադրություն բոլոր նրանց, ովքեր ընտրել են մեր հեռուստաընկերությունը և Ֆորտունա մարզայինին հետևում են բացենյակից նաև։ Եվ բոլորին մաղթում ենք բարի, բարձր տրամադրությամբ լցված օր ու ասում թող այսօր այս ամառային ջերմ օր բոլորիդ բերի միայն հաճելի զգացողություններ, բարի Հյուսաբաց։ Այո, բարի լույս և թող որ իսկապես այսօր դառնա ձեզ համար ամենագեղեցիկ և հիշարժան օրերից մեկը։ Այսօր մենք զրուցելու ենք կինոից, կինո արվեստից, կինոմատոգրաֆիայից և իհարկե առաջին ֆիլմի պատմությունից։ Ինչ է ներկայացնում իրանից կինոմատոգրաֆիան, շարժանկար, արգերպ ասած մշակույթի և տնտեսության բնագավառն է, որ ապահովում է կինոնկարների արտադրությունը և դրան ցուցադրումը։ Հաճախ կինոմատոգրաֆիան փոխարինվում է կինոմատոգրաֆ տերմինով, որպես արվեստի առավել մասսայական տեսակ, քաղաքական և գիտական պրոպագանդայի հզոր միջոց է, ինչպես նաև գիտենք, կինոնկարների արտադրությունը կենտրոնացված է կինոստուդիաներում, կինոժապավենների և կինոսարքավորումների պատրաստումով զբաղվում է կինոարդյունաբերությունը։ Ֆիլմը ցուցադրում են կինոթատրոններում, ձայնագրությունների միջոցով, հեռուստացույցով և կերպավորման հստակ միջոցներով վերարտադրված գործողությունների կամ մուլտիպլիկացիայի միջոցներով արված պատմությունների նկարահանմամբ։ Հարգելի հեռուստատեսողներ, կինոարվեստը միավորում է և տարածությունը, և տարածական ու ժամանակային արվեստները, սինթեզում է ինչպես գրականությունը, մշակույթը, թատերարվեստը, կերպարվեստը, նաև հիրաշտության հատկանիշները, և այս ամենը հատուկ արտահայտչամիջոցներով դարձնում ավելի հասանելի և ավելի մատչելի հենց հասարակության համար։ Լուսանկարչական բնույթն ու մոնտաժը հանդիսանում են հենց կինոմատոգրաֆիայի բաղկացուցիչ կարևոր ատրիբուտներից, կինոնկարի ստեղծումը ստեղծագործական ու արտադրական բարդ պրոցեսը բնականաբար, որ միավորում է ինչպես սցենարի հեղինակներին, օպերատորներին, ռեժիսորներին, լուսանկարիչներին, կոմպոզիտորներին, դրամատուրգներին և այս ամենից ստանում լավագույն աշխատանքի արդյունքը։ Եվ կինոն բոլոր ժամանակներում էր իր ույն տեղն է ունեցել պատմության մեջ և շարունակում է ունենալ և հայ կինոն ևս, որովհետև աշխարհին հայտնի հենց հայ ֆիլմերը բոլորին կարող են այս ամենի վառապացույցը լինել և բոլոր ժամանակներում նաև։ Մենք իհարկե կխոսենք մասնավորապես հենց հայ կինոյում իրենց ուրույն դերն ունեցած ու թողած կարևոր ժառանգության մասին, բայց բնականաբար երաշտական կատարումից հետո։ Անշուշտ և հանճարեղ է կինոյի իսկապես ստեղծումը, քանի որ այն մինչև այդ ենթադրենք նկարիչի գործ, ներառում կոմպոզիտորի գործը, բայց այն սինթեզում է բոլոր արվեստները միաժամանակ։ Այո, ամեն ինչից մի քիչ և որ ամենակարևորն է լավագույնը, որ բնականաբար։ Ֆիլմեր սիրում ես դիտել։ Եթե անկեղծ ասեմ, դրա համար պետք է նախ ժամանակ, տրամադրություն, այնպես ուղղակի նայել չեմ սիրում, բայց իհարկե կան ֆիլմեր, որոնց դիտելը սիրում եմ, բայց որ ասեմ ամանորի աշխատանքից մեջ մտնում է, չեմ կխափել։ Դե լավ, նաև հաշվի առնենք, որ կան մարդիկ, ովքեր մեզ համար ֆիլմ են իրենց տեղով և իրենց ապրածյանքով, չեմ կյանքում շփվում են և աշնակում են կադրից դուրս։ Այո, իսկ հիմա դիտենք դես ալոա և վերադառնանք։ Բարի առավոտ։ Սիրելի հեռուստատեսողներ, շարունակում ենք մեր եթերը և հուսանք կինոարվեստը ձեզ համար ընդունելի և հետարքիր ոլորտ է, այն մեզ տեղափոխում է այլ աշխարհ, սկսում ենք ապրել հերոսի կյանքով, հատկապես այդպես է սերիալների հարցում, չէ՞, ինչպես են ոգևորվում, անիծում, աղոթում հերոսի համար, այսպես ապրում են, ինչպես ասում են լոռացիները, Ջանին Դարլինելով, թե ու՞մ ճակատագիր, հետո արդեն սուրճի շուրջ ընդհանուր արդեն քննարկումներ են գնում, չի անհատականից տեղափոխում է հասարակային։ Իսկ եթե խոսում ենք արվեստական ֆիլմերի մասին, ապա կարծում եմ յուրաքանչյուրի հետ պատահել է, երբ գտնում են հերոսին ու փորձում իրենց մեջ նմանություններ գտնել, այսինքն դիտողը այս կամ այն հատվածներում գտնել ընդհանուր ինչ-որ կետ կյանքի և այդ ֆիլմի հետ կապված, դա է պատճառը, որ երբեմն ասում են, որ կինոն նաև կյանքի սկզբնաղբյուրն է հանդիսանում, այսինքն նույն հաջորդականությունը կարող է լինել և կյանքում, և կինոյում։ Եվ այսպիսի մի հետարքիր բան կան, այդ ջան, սովորաբար հերոսներին ընտրում են այնպիսի մարդիկ, ովքեր որոշակի թերություններ ունենան, ենթադրենք կարող է դա լինի տեսախողական կամ ինչ-որ մի բան, որպեսզի յուրաքանչյուր մարդ տեսնի այն մարդը, ասի սա հերոս է, բայց դες ինչ-որ թերություն ունի, ես էլ թերություն ունալով կարող եմ հասնել այսպիսի հաջողությունների և կարող եմ լինել հերոս։ Եվ մենք այժմ ուզում ենք ներկայացնել ձեզ ժանրերը, իհարկե ժանրերը բավականաչափ շատ են և սա մի քիչ հարաբերական ոլորտ է, որովհետև կինոկրիտիկները, կինոքննադատները որոշակի ցանկ առանձնացնում են մի տեսակետից, որոշները մի տեսակետից, բայց այն ինչ որ մենք ձեզ ներկայացնելու ենք, դա հիմնականում ամենաընդունվածն է և ժանրերը մի քիչ հարաբերական են, նրանց
ձևակերպումները ֆիլմերն էս ավելի շատ դիտում եք կար։ Ես իմ ամենասիրելի թրիլերն է, շատ եմ սիրում լարված իրավիճակներ եւ այնքան եմ նայել թրիլերներ, որ արդեն են թեթեր թրիլերներ, չեմ կարողանում նայել, անտա պետք է շատ լարված։ Դրանից են նաեւ ասում։ Այո, այո։ Իհարկե կատակերգություն, առաջ շատ սիրում եի կատակերգություն, բայց մնացած ժանրից եթե լի հետարքիր բաներ են լինում, նայեմ, բայց իհարկե ես պետք է թրիլեր անպայման նայեմ։ Գոնե օրը մի հատ թրիլեր պետք է նայեմ։ Եվ այսպես։ Դու ինչ ես սցենարը այդքան ոգևորությամբ գրել։ Այո։ Ուրեմն առաջինը Արկածային է, Արկածայինը կինոնկարում հերոսները հայտնում են տարբեր բարդ իրավիճակներում եւ պետք են իրենք իրենց հնարամտության շնորհիվ կարողանան դուրս գալ եւ իհարկե խապելով կամ ինչ-որ կերպ հակահերոսին հարելով, այո, կարողանան իրավիճակից դուրս գալ։ Ստեղծելով Արկածների տարբերություն Արկածային ֆիլմերի, գոթիկա ժանրի ֆիլմերը ավելի շատ գրավում են բոլոր նրանց, ովքեր սիրում են ավելի մուգ երանգներ, ովքեր սիրում են մթություն, ովքեր սիրում են մռայլ մթնոլորտ։ Հենց այս նեղություն հենց այս ժանրում կինոնկարներ են վամպիրների, ոգիների եւ այլոց մասին, որտեղ նեոգոթական ոճի շորերով ու դեկորացիաներով է ամբողջ ֆիլմն անցնում։ Դետեկտիվ այս ժանրի գործողությունները իհարկե իրենց մեջ հանցանք են պարունակում եւ այստեղ գործի են անցնում ոստիկանները, քննչական կազմը եւ ուզում են բացահայտել եւ այստեղ շատ տարքերը իհարկե սա ռեժիսորից է կախված, նաեւ պետք է այնպես կառուցվի ֆիլմը, որ նաեւ յուրաքանչյուր հեռուստադիտող ինքը ոգևորի եւ կառուցի իր սեփական վարկածը, թե ինչպես կարելի է հաղթել եւ հիմնականում վերջում բացահայտում են հացագործությունները։ Դրաման ես պետք է խոստովանեմ, որ եթե կինո, ապա սա իմ ավելի նախընտրելի ժանրն է, կարծում եմ, եթե այս բան կան հեռուստադիտողներ, ուրեմն օրվա համար ընտրեք որևէ հետաքրքիր ֆիլմ, իսկ դա միանշանակ կարող է անել նաեւ Ֆորտունա Մարզանյանի հետ, որովհետեւ Ֆորտունան հրարցակում է տարբեր ժանրերի բազմապիսի ֆիլմեր։ Դրամա ժանրի մասին խոսելով ներկայացնենք, որ այս ժանրը կարող է գրավել բոլոր նրանց, ովքեր սիրում են ֆիլմեր ու մենախոսությունների առատությունը, գործողությունները, երկխոսությունը եւ հակամարտությունը հասարակության ու հասարակական կարծիքի մասին։ Դրաման հիմնականում պատկերում է մարդու անձնական կյանքը, հենց համապելով հասարակության հակասության հետ, եւ շատ անգամ շրջը դրվում է հակամարտկային հակասությունների վրա, որոնք արտացոլում են կոնկրետ հերոսների գործողություններում։ Ողբերգությունը, ի տարբերություն թատերական ժանրում եղած ողբերգության ժանրի հետ, այն կինոյում առանձին ժանր է, որպես հանդես գալիս, ողբերգության հիմքը հանդիսանում է անձի ընդհանուր աշխարհի հասարակության հետ, դա ուժեղ քրքերի եւ բնավորությունների պայքար է, սակայն ի տարբերություն դրամայի ողբերգությունը ավարտվում է գլխավոր հերոսի վաղճանով, թեև ինչ որ առումով կասկածում սրա հետ, որովհետեւ ինչքան ես գիտեմ, դրաման է, որ վերջում happy end չի լինում, այստեղ ասում են, որ դրաման, ի տարբերություն դրամայի, happy end-ով է վերջանում, բայց ինչքան գիտեմ, դրաման միշտ վատ է, այսինքն լավ ավարտ չի ունի, որ հերոսը մահանում է կամ վատ բան է պատահում։ Դե կարծես թե նույն գրեթե նույն ճյուղերի մեջ են, որոշակի առանձնահատկություններ կան այն ամենայնի։ Անկամ երբ որ ֆիլմը նայելուս նայում եմ դրամը, արդեն դա ինձ ինչ-որ բան կոտրում է, որովհետև գիտեմ, որ վերջում ինչ-որ բան լավ չի լինելու։ Գիտես, բայց նաև կարևորությունն այն է, որ կյանքում միշտ չէ, որ ամեն ինչ լավ ավարտ է ունենում, դրա համար ասոցացումը հենց իրականում։ Եթե հետարքի չէ, ասում ես, հա, վատ է եւ պետք է ամեն դեպքում վերջում ինչ-որ բան լինի, լավ լինի եւ բրսնի այդպես ավարտվի, բայց հետարքի նաեւ։ Դա էլի իհարկե սա արդեն նախընտրության տեսանկյունից կարելի է նայել, իսկ հա happy end սիրող հեռուստադիտողները կարող են անպայման կինոսերները կարող են անպայման ընտրել երաժշտական ֆիլմեր, մյուզիկլ կամ օպերետ։ Տեղափոխված թատերական բեմից ճիշտ էկրան, որտեղ հարուստ է երաժշտությունը, որտեղ պարերն են շատ, որտեղ ռիթմիկան գործում է եւ ճիշտ կետում է, եւ սա կարող է գրավել իհարկե դիտողներին, պարտադիր արկա է նաեւ մելոդրամայի էլեմենտները եւ հաճախ ավարտվում է իհարկե, ինչպես նշեցինք, happy end-ով։ Եվ չկա այս ժանրում որևէ ֆիլմ, որը չի ավարտվում հենց երջանիկ ավարտով։ Հաջորդը ընտանեկան ֆիլմն է, այնտեղ բացակայում են բռնության տեսարանները եւ նույնպես պարունակում են մելոդրամատիկ էլեմենտներ, հիմնականում նախատեսված է երեխաներով դիտելու ժամանակ։ Մեր մուլտֆիլմերը նույնպես մտնում են ընտանեկան ֆիլմերի ցանկում, ինչ որ տեղ նաեւ այնտեղ պարունակում են մելոդրամատիկ եւ կատակերգական էլեմենտներ։ Հիմա քո սիրելի ժանրին ենք անդրադառնում, թրիլեր, այսպես են անվանում այն կինոնկարները, որոնք ձգտում են հանդիսատեսին պահել մինչև վերջ էկրանների մոտ, որտեղ հանդիսատեսի մոտ առաջացնում են
պատկերացումների ավելի խորը տեսան, սրտատրոպ սպասում, թե հաջորդ կադրն ինչ է լինելու, որտեղ ուզմունք ավելի շատ է, կա նաև արկածային ինչ-որ էլեմենտներ հենց այս ժանրում։ Համարում է դետեկտիվ արկածային ժանրի կինոնկարների միքսային տարբերակը ժանրը հստակ սահմանումներ չի ունենում և կարծես թե բոլոր ժանրերից մի քիչ կարող է վերցնել թրիլերը։ Երբեմն էլ սարսափ ֆիլմերն են կոչում նաև հենց այս ժանրուն, եթե իհարկե պահում են արկածախնդրության էլեմենտները ու նաև սրտատրոպ հանդիսատեսին բոլոր հատկանիշները։ Իհարկե այն ունի իր ստորաբաժանումները, այսպես ասած, թրիլերը, և դրանցից մեկը միստիկական թրիլերն է, կինոնկարը թրիլերի և սարսափի ֆիլմի սահմաններում հերոսները ընդհարվում են անհասկանալի միստիկական իրողությունների հետ, հաճախ խոսքը գնում է օկուլտիզմի, կախարդության, ների գալեսյան մասին և այլն։ Իսկ ահա հոգեբանական տեսակը, այս ժանրի հարգելի բարեկամներ, ավելի շատ դնում է հուզմունքի վրա, այսինքն տեսարաններն ավելի հուզումնալից կարող է լինել, և ամենակարևորը հերոսի սխալներն են այստեղ շեշտվում, որպիսի դիտողը փորձի համեմատականներ տանել իր և հերոսի միջև։ Իհարկե հենց այդ սխալների վրա տանելով դեպի հուզմունք զգացմունքայնությունը, տանելով դեպի ֆիլմի ավարտը, որի արդյունքում կարող է հանդիսատեսը հասկանալ, որքանով էր հերոսը նման ինքն իրեն, և ամենասկզբից խոսում են կենց դայի նկատիմ է։ Հաջորդը աղետ ֆիլմն է, այս տիպի կինոնկարներում հերոսները ենթարկվում են աղետի և փորձում են դուրս գալ այդ իրավիճակներից, խոսք կարող է գնել բնական աղետների մասին, երկրաշարժ, պտտահող, մհրաբուխ և այլն, կամ տեխնոգեն աղետի, ատոմականի ու օդանավի գնացքի վթարներ և այլն։ Իհարկե երբ որ արդեն խոսքը գնում է, երբեմն թրիլերը համադրվում է սարսափ ֆիլմի հետ, սարսափ ֆիլմեր ես չեմ դիտում, որովհետև ես ընդհանրապես իմ առողջության մասին մտածում եմ, բայց դա միակ սարսափելի բաներ եմ տեսնում։ Չէ, եւ դա միակ բնագավառն է, որ իմ մասին մի քիչ մտածում եմ, ինձ խղճում է մի քիչ, որովհետև ամեն դեպքում անթատ այդքան հոգեբանական ստրեսներ պայտակ տանել, դա կարող է նույնիսկ հիվանդությունների պատճառ դառնալ։ Եթե ոչ էլ այդ պահին դառնալ վերջին։ Ինչերուց Քրիստոսի չարչարանքները ֆիլմը դիտելու ժամանակ մի քանի մարդիկ են մահացել, հոգեբանական այդ ապրումները շատերը տեղ փոխվել են հիվանդանոց, այնպես որ դա նույնպես վտանգավոր է, պետք չէ սարսափ ժանրը այդքան։ Ես հիշում եմ այն բեկումնայինը, երբ մեծ էկրան բարձրացավ արդեն ֆիլմը, թե ինչ արձագանք էր գտել, որքան ուշադրություններ են եղել, անգամ սրտի կաթվածի դեպքեր արձանագրվեցին, այնուամենայնիվ անգամ ֆիլմը ընտրելիս պետք է մտածեք, արդյոք այն կարող է հոգեբանորեն ազդել ձեզ վրա, կարող է ունենալ բացասական թե դրական ազդելություն, և ինչու համար եք դիտում ի վերջո ֆիլմը ուսուցողական թե գուցե ուղղակի ժամանցի տեսանկյունից։ Իսկ ահա կենսագրական ժանրի ֆիլմերը բառն ինքն իրեն ասում է, որևէ հայտնի մարդու կենսագրության, նրա անցած ուղու, պատմության, դասերի, փորձությունների ու սխալների մասին է, այսինքն այն ամենը, ինչը տանում է տվյալ հերոսի կենսագրություն։ Իհարկե դա նույնպես շատ կարևոր է, որովհետև մեր 20-րդ դարի մեջ շատ մեծերի մասին մենք կենսագրական ֆիլմերով ենք տեղեկանում, թե ինչպիսի կյանք են ունեցել, ինչպիսի դժվարություններ են անցել։ Պատմական ժառանգություն կարելի է նաև համարել հենց այս ժանրի տեսակ ֆիլմին։ Այսպիսով մենք դեռ չենք ավարտում խոսել կինոյի մասին, մենք դեռ կշարունակենք խոսել, բայց վարսահար դարման բոլոր մի քանի հետաքրքիր ժեստերը ձեզ ներկայացնելուց անմիջապես հետո։ Բայլույս, եթե հենց նոր միացակ մեր ընթացքին, Սաբաթ Սենյակն է, և այստեղի ձեր ջեմ ողջույններ են ուղարկում աղթելով բոլորիդ հաջողություններ և իհարկե ամառային լավ տրամադրություն։ Ես ուզում եմ ջերմորեն ողջունենք նաև բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են online հարթակում 3wfortunatv.am կայքում և իհարկե YouTube-ի մեր տույթում Fortuna 1 TV-ում։ Ամենուր կարող եք գտնել Fortuna մարզայինի հաղորդումները և իհարկե հետևել կիսվել նաև ձեր շկարտիկներով մեր բոլոր պաշտոնական էջերում։ Հարգելի հեռուստատեսողներ, այս պահին մենք շարունակում ենք խոսել կինոյի մասին, շարունակում ենք խոսել կինոյի լավագույն ժանրերից և առհասարակ ժանրերից, լավագույնների մասին անդրադառնալով մասնավորապես, և այսպես հաջորդ ժանրը, որի մասին ուզում ենք խոսել, դա կատակերգությունն է, ամեն ինչ անել, որպեսզի հանդիսականը ծիծաղի, սա ընկած այս ժանրի գլխավոր կետում, և նպատակ ունեն ծիծաղեցնել հանդիսատեսին, ժպիտ առաջացնել և իհարկե բարելավել տրամադրությունը։ Անշուտ և դրանց տարատեսակներից է իրադությունների կատակերգությունը, այստեղ հերոսները հայտնում են այնպիսի իրավիճակում, որ պարզապես ծիծաղ է առաջացնում և փորձում են այդ իրավիճակներից դուրս գալ, պարզապես ծիծաղերի իրավիճակներում են հայտնվում։
Իսկ ահա Պարոդյանի տեսակով բարեկամներ այդ ժանրը հիմնականում ծաղրանքով անդրադառնում են նախկինում արված որևէ կինոնկարին, այսինքն փորձում են նմանակել առանձնացնելով ծիծաղելի հատվածները։ Ֆարս, թեթև բովանդակությամբ կինոկատակերությունը զուտ արտաքին կատակերգական հնարքներով։ Բարին պետք է հաղթի բրունցքներով, սա այն տարբերակն է, երբ որ հեռուստադիտողը նայում է առհասարակ մարտաֆիլմեր։ Երբ հանդիսականը հենց մարտաֆիլմը ընտրում, ուրեմն նա գիտի, որ ֆիլմը ավարտվելու է հեփի էնդով, որ բարին հաղթելու է չարին, որ հերոսը անցնելու է ամեն ինչի միջով, բոլոր փորձությունների, անգամ վատ ուղությունների, միայն նպատակը այն է, որ բարին հաղթելու է չարին։ Հերոսը կարող է հանդիպել հանցագործության, գողության եւ կարող է ոչ միայն հանդիպել, այլ նաեւ ինքը հենց մաս դառնալ այս ամենի, որովհետեւ գլխավորն այն է, որ ֆիլմի ավարտում չարը իր զենքերը ցած դնի եւ հաղթի բարու բրունցքը։ Սա է մարտաֆիլմի հիմքում ընկած։ Western դասական այս տարատեսակը ֆիլմի պատմում է Ամերիկայի արևմուտքի, վայրի արևմուտքի մասին, որ գործողությունների մասին, որոնք տեղի են ունենում 19-րդ դարում, եւ հիմնականում սա պայքար է հերոսական խմբերի իշխանությունների միջեւ, այնտեղ կհանդիպենք հաճախ կովբոյների եւ այդ հին ավետայ թոզոտ են հին քաղաքների մեջ կատարվող իրադրությունների մասին, եւ իհարկե հիմնական գաղափարը նաեւ պայքարն է ազատության մասին, որտեղ մարդիկ փորձում են ավելի լավ երկիր ստեղծել եւ պայքարել այդ օլիգարխիկ եւ կոռուպցիոն վիճակների դեմ։ Ամերիկա Միացյալ Նահանգների 1930-ական թվականները գանգստերական խմբավորումների ծաղկման ժամանակաշրջան է։ Հենց այլ հիմք հանդիսացավ գանգստերական ֆիլմերի վերածննդին, որովհետեւ վերածննդին, որտեղ արդեն ձևավորված էր երևույթը եւ այն վերածնվեց կինոնկարներում, հիմնական բովանդակությունը պայքարն է տարբեր խմբավորումների միջև։ Կարծես է նախորդի ճիշտ շարունակությունն է դա։ Այո։ Կարատե ֆիլմը արդեն բառը ինքը հուշում է, այստեղ հիմնականում նաև կարող են ոչ միայն արևելյան մարտարվեստ օգտագործել, այլ նաև կարող են հրազդեն օգտագործել, հատկապես մենք հիշում ենք 90-ականները, չէ, հատկապես այդ ժամանակ էին շատ Նիկոն, Արնոլդ Շվարցնեգերը, չէ, Սիլվեստր Ստալոնեն, այսպիսի մարտաֆիլմերի հերոսներն են եւ մեգա աստղերն էին։ Այո, Վանդամը։ Վանդամը, Ժան-Կլոդ Վանդամը։ Եվ մելոդրամաների մասին ենք խոսում, այդ ժանրը ավելի հուզական, ավելի ներդաշնակ, ավելի զգայական մարդիկ կարող են նախընտրել։ Այս ժանրի կինոնկարները բացահայտում են հերոսների հոգեկան ու զգայական աշխարհը, հաճախ ավելի վառ էմոցիոնալ իրավիճակներում դրդելով իհարկե հերոսներին բարու եւ չարի սիրո եւ ատելության դրսեւորումներից անցնել ճիշտ կետ, որի հիման վրա ստեղծված է ֆիլմը։ Սա կարող է խոսել նաև այնպիսի զգացողությունների մասին, որոնք տանում են դեպի դրամատիկ, այսինքն դեպի անհասանելին։ Հաճախ մելոդրամաները հենց այդպես էլ ավարտվում են։ Նրա ճյուղերից խոսենք, հա՞։ Այո։ Եվ տարատեսակներից է սիրո ֆիլմը, այն հիմնականում սիրո պատմությունը երկու հերոսների միջև, ովքեր անցնում են բարդ իրավիճակներով եւ կարողանում վերջիվերջո հաղթարել եւ գտնել իրար։ Երբեմն մելոդրամաներում չեն էլ գտնում իրար։ Չեն գտնում իրար։ Երբեմն նաև չեն գտնում, այսինքն սա սահման չի դնում, ամեն դեպքում մելոդրաման դրամայի այդ գործոնը օգտագործում է իր մեջ, որքան էլ այն տանում է դեպի զգայական, դեպի սիրո պատմությունները։ Պատմական այս ժանրի ֆիլմերը բնականաբար նկարագրում են կոնկրետ պատմական իրադարձություններ, սյուժեն տանում պատմական հերոսներով, ամբողջացնելով իրադարձություններում այդ հերոսների կերպարները։ Եվ դա տեսակներից է պատերազմականը, հիմնականում այդպես պատերազմական իրավիճակները կինոնկարեն պատերազմի մասին հիմնականում հակապատերազմական շեշտադրում է արվում։ Ճիշտ ասում եմ դարը, որ ինքը չի սիրում դիտել սարսափ ֆիլմեր, եւ ճիշտ է նաեւ այն փաստը, որ սարսափ ֆիլմը կարող է հանդիսատեսի առողջությունը խլել։ Այնուամենայնիվ ավելի սուր զգացողություններ փնտրող հանդիսատեսները հաճախ տրվում են սարսափ ֆիլմերին, հետևում այս կամ այն սարսափ ֆիլմերի ավելի նոր տարբերակներին, հերոսների կյանքով ապրում ինչ-որ ձևով, եւ հաճախ հենց երեկոյի անավելի մութ ժամերի դիտում հենց սարսափ ֆիլմերը կարծես թե ավելի մեծ վտանգ հասցնելով առողջությանը։ Սրան նպատակ անջատված են, չէ՞, որ քնած են։ Այո, ճիշտ ասացածում են նաև հենց իրականության այդ, որովհետև հենց այս ֆիլմերում մթություն է, մռայլ տեսարանն է, որովհետև ռեժիսորի նպատակն է եւ արտադրողների նպատակն է վախեցնել հանդիսատեսին, պահելով իրենց
ეს ეს ბრუნსკო. Я ასე სარსაფ ფილმი ამენა ազդեցի գործիքներից մեկը դա երաժշտությունն է. Այո, ես նկատել եմ, երբ որ երաժշտություն անջատում, այդ այդպեսի բանի երաժշտությունը ընդհանրապես ձայն անջատում, ի շատ նորմալ է ստալ, իրավիճակ այնքան չէ, բայց երաժշտը քո ենթագիտակցության մեջ քեզ նախապատրաստում է դա տանում է այդ բարդ իրավիճակին։ Երբ որ այսպես շատ պատկերավոր ասեմ, երբ որ որևէ մանյակ, որևէ բարի հերոսի այսպես արյունը խմում է առանց երաժշտության, դու չես վախենում այդ դասարանին։ Իհարկե, այսպես արյունը խմում է, փոխում ինձ։ Քինի, քինի արյուն։ Հաջորդը ֆանտաստիկ ֆիլմն է, այս ժանրի կինոնկարներում երևակայականը գերիշխում է իրականին դրդությունը տեղի ունում։ Ֆանտաստիկ ֆիլմն այո։ Այո, ռեժիսորը։ Եվ այստեղ գործողությունը տեղի ունենում ապագայում, անցյալում կամ զուգահեռ կյանքում։ Լավ, չգիտեմ ինչի, այսօր մեր ռեժիսորի բենեֆիսն է, անընդհատ նա միանում է մեզ ասում, որ չես ելի հստատողներ մեզ չհավատա, անկանի որ նա չունի այդ հնարավորությունները եւ ֆանտաստիկ ան չի կարող թույլ տալ։ Բայց ողտողում նա կարող է այդ ամենը պատմել բացենակ ընդհանրապես։ Այո, չհավատակ Էդգարին Մանայտին, որովհետեւ ինքը արկածային ֆիլմեր է սիրում։ Իսկապես կարող է լինել ձեր շրջապատում որևէ մեկը, ով այս ժանրերի ճիշտ հերոսը կարող է լինել։ Եվ մենք խոսում ենք հաջորդ ճյուղի մասին, ֆենտեզի ենթաժանրը, հիմքում հատուկ հեքիաթային հորինված աշխարհ է, այս աշխարհի հիշեցումը միջնադարը բնակեցված դիցաբանական էակներով, լցված կախարդությամբ ու մոգությամբ։ Հաջորդը ֆանտազմագորիանն է, կինոնկարներն իրականությունից կտրված ինչ որ բանի մասին պատկերում են տարօրինակ երևույթներ, հիվանդագին ֆանտազիաներ։ Դասական օրինակ աստղային պատերազմը, սա իհարկե խոսում է տիեզերական օպերայի մասին, որը կարող է տանել անհասանելին, սա եւս իհարկե ֆանտաստիկայի մեջ պահելով հերոստատիտողին։ Ինչո՞ւ մանթաթ հերոստատիտողը ասում հանդիսատեսին, հանդիսականին է։ Այո։ Կիբերպանկ ենթաժանր է, որի կենտրոնում համակարգիչներն են բարձր տեխնոլոգիաները, խնդիրները, որոնք ցակում են գիտական առաջընթացի արդյունքները ճիշտ օգտագործելուց։ Հիմնականում պատկերված է հակերների պայքարը հզոր տրանս ազգային կորպորացիաների դեմ։ Պոստապոկալիպտիկա։ Սպասել էի ամենաբարձր տարբերակը ես ներկայացնեմ։ Ենթաժանրը պատկերում է հասարակության կյանքը ինչ որ գլոբալ աղետից հետո, համաշխարհային պատերազմ, մոլորակի բախում եւ այլն։ Ահա այսպիսի ժանրեր գոյություն ունի կինոյում, որքան էլ խորն է կինոն, այնքան նաեւ թափանցիկ, այնքան հասանելի իր հանդիսականի համար, բայց միևնույն ժամանակ իհարկե շատ բարդ աշխատանքի արդյունքում։ Այն շուտ։ Իսկ այժմ մենք պետք է դիմավորենք Գանեին, թե Անին։ Մենք այս պահին տեսանյութ, ռեժիսոր, խնդրում եմ այս պահին դու ինձ միացիր, որ ես հասկանամ ինչ ենք առաջարկում։ Այո, Անին է։ Անին ենք առաջարկում, ահա, մեր արտադրողների շահդրության ներկայացնել այնինչ Անինը ներկայացնում, որից հետո կշարունակենք եւ կխոսենք հայկական կինոմատոգրաֆիայի մասին։ Հելի բարեկամներ, ինչպես Թաթուլը կասեր, եթե ես ու Էդգարն իար կողքին նստած դա չի նշանակում, որ մեր ջուրը մի արվով է հոսում։ Դա նշանակում է, որ մյուս բազմոցին կամ հյուր ունենք, կամ Գանենն ենք, Գանեին ունենք, Բարելիս Գանը։ Հա, ունենք։ Բարելիս։ Այո, Բարելիս։ Եվ դրա համար մենք անչափ ուրախ ենք։ Գանը հայկական ո՞ր արտահայտությունն է, որ սիրում ես ավելի շատ, գուցե ասույթ, ասացվածք, չգիտեմ։ Ամենաշատ սիրածս Երկար խոսքը նշան է կարճ խելքի, կարճ խոսքը երկար խելքի։ Հատկապես որ այսօր սիրում ենք խոսել, այսինքն ոչ թե սիրում ենք, այսօր պետք է խոսենք ամբողջական ֆիլմերից, հայկական ֆիլմերից, ինչ արտահայտություն է սիրում կամ հիշում, որ շատ դուր եկել է։ Ես կարծում եմ, միայն մենք ենք մեր սարերը առանձնացնում եմ լորվա կոլորիտ, այո, ամբողջությամբ լորացիների բառապաշարն է եւ լորվա, այո։ Ասա որ դու քաղաքից չգայես, լողացողը չէ։ Այ, չգիտեմ, մի անգամից հիշեցի այդ ֆիլմը, դետալը։ Այո։ Բայց իհարկե նաև վառ օրինակ է, նաև հարսնացյուն հսիսից չէ։ Այո, այս ամենը։ Այս կոստյումն է, որ պետք է քեզ արդարի։ Ուրեմն ես Փարսադանի դղամուրան եմ։ Բայց քանի որ Գանեն հասել է այստեղ, մենք ինչպես նրան ասենք։ Արուսել հետս։ Այո։
մի խոսքով հիշելով հայկականը, պահելով իհարկե, եւ կարծում եմ նաեւ հայ կինոն մնում է հենց նրանով, որ մարդիկ բոլոր սաններին հիշում են, թե կուս հենց այս կամ այն արտահայտությունը, դա եւս մեկ անգամ առիթ է նայելու, հիշելու, ապրելու այդ ֆիլմը։ Համանավանդային դեպքերում, երբ որ իմպրովիզացիոն կերպով է դա արվել։ Այո, շատ դեպքերում ենք տեսնարային։ Իհարկե, նաեւ հայկական ֆիլմը 20-րդ դարի հայկական կինոարվեստը նաեւ ցավալի կողմի ունեցել, որ այն շատ համանապակ է եղել վերահսկողության տակ եղել սովետական իշխանությունների կողմից եւ իմիջերից շատ մենք բավականաչափ մոտ 300 ֆիլմ ունենք, որոնք արգելված են եղել, չեն թողել։ Ցավոք, այո, մենք ենք մեր սարերը եւս արգելված ֆիլմերից։ Բոլոր ֆիլմերը կարծես կենած եւ մահ պայքար են մղել եւ կարողացել հասնել առաջ։ Մենք հիմնականում տեսեք, որ հիշեցինք կատակերգություններ, բայց պետք է նաեւ չմոռանալ, որ էտապային ֆիլմեր նույնպես այդ ժամանակաշրջանում եղել են եւ վառ օրինակներից է Սարոյան եղբայրներ ֆիլմը, որը նոր փուլ բերեց մեր հայկական կինեմատոգրաֆի աճերում։ Քաղաքականություն մտավ նաև։ Իհարկե, քաղաքականություն եւ մեծամասշտաբ քննարկում եղավ։ Այո, եւ պետք է նշել, որ այդ ժամանակաշրջանում 1000 գործողությունները տեղի են ունենում 1920-ական թվականներին, երբ որ առաջին աշխարհամարտից հետո հայկական փոքր գավառում ծնվել են երկու եղբայրներ, որոնք ծնվել են նույն ընտանիքում, նույն Արվիճերով են հոսել նրանց ջրերը, սակայն տարբեր հետագայում իհարկե տարբեր ջրերով են հոսում նրանց ջրերը եւ Էդգար Ջոն վառ օրինակը։ Այո։ Եվրոգանը հոսած ջրի մասին գործընկեր ծառավեց, դրանից է ես ծծավում։ Այո։ Եվ Հայկը եւ Գևորգը, այսինքն Ֆրունզե Դովլաթյանը եւ Խորեն Աբրահամյանը, որոնք մարմնավորել են այդ կերպարները, մեկը դառնում է բոլշևիկ, իսկ մյուսը դաշնակցական, եւ նրանց առուները նույն հունով չեն հոսում հենց այդ ժամանակ։ Եվ հետագայում Իմիչայլոց այդ նախատիպը եղել, դա իրական հիմքի վրա է գրված։ Դա մի հարկի տակ Գուրգեն Բորյանի համանուն պիեսն է եղել, որը տվել են Էրնեստ Մարտիրոսյանին, որ նա նրան են վստահել այո, այդ ֆիլմի նկարահանումները, ղեկավարությունը, եւ նա նկարահանել է մի փոքր հատված, սկզբում այն ժամանակ հատվածներ էին նկարահանում եւ ցուցադրում էին գեղարվեստական խորհրդին, եւ նա փորձել է մի փոքր շատ երկարաձգել այդ հատվածները, որպեսզի մի փոքր ամբողջական տեսք ստանա ֆիլմը, այնուհետեւ սև մոնտաժը, այսպես ասված, ներկայացվել է գեղարվեստական խորհրդին, եւ որոշ մարդկանց վկայությամբ շատ վատ է ընդունվել այդ ֆիլմը, եւ դրանից հետո Ռուզե Դովլացյանին են վստահել գեղարվեստական ղեկավարի պաշտոնը, այսպես ասած, եւ այդ ֆիլմի բարև ես եմ ֆիլմից հետո իհարկե Ռուզե Դովլացյանը շատ մեծ համբավուն էր եւ նրան վստահվեց այդ ֆիլմի գեղարվեստական ղեկավարի այդ դերը, սակայն Ֆրունզե Դովլացյանը երբ որ տեսավ սցենարը, ասաց, որ պետք է հարգելով բոլորին, բայց այնուամենայնիվ սցենարական փոփոխություններ պետք է մտցվի։ Եվ զրոյից նկարվել է։ Զրոյից նկարվել է, չի շարունակել այդ ֆիլմը, զրոյից սկսել է նկարահանել ֆիլմը, եւ նամանավանդ սցենարի 180 աստիճանի հեղաշրջում եղավ, եւ ասում են, որ երեկոյան եւ գիշերը նրանք էպիզոդները գրում էին, իսկ առավոտյան արդեն նկարահանում էին, եւ ֆանտաստիկ արագ է նկարահանվել, մեկ շնչով, այո, մեկ շնչով գնացել է, նամանավանդ, որ Ֆրունզե Դովլացյանը հայտնի էր իր տարիներով մի ֆիլմի վրա աշխատելու փորձով, եւ շատ հետաքրքիր է, որ շատ արագ է ստացվել այդ ֆիլմը։ Հետագայում իհարկե արագ էլ ճանաչում ունեցավ ֆինանսիալ համբավ։ Եվ հիմնականում վերջում ֆիլմում կային այլ դրվագներ, որոնք կապ ունեին իրական փաստագրական կադրերի հետ, այդ կադրերը ջնջվել են, կտրվել են, եւ հիմա մենք դա ֆիլմում, ամբողջական ֆիլմում չենք տեսնում, եւ դրա համար այդ ֆիլմը ստացավ անմահացավ կարծես թե, եւ հիմա հասել է մեզ այդ տեսքով։ Կարծես թե նմանատիպ փորձություններ եղել են նաեւ սցենարային կտրուկ փոփոխություններ եղել, եթե չեմ սխալվում, մեր մանկության տանգո ֆիլմի հետ կապված, որտեղ
Կիսով չափ իհարկե ոչ Սարոյան եղբայրների ֆիլմի այո պատմությամբ, բայց փոփոխություններ սցենարային կտրուկ արվել են։ Կարծես սա իր ինքնուրույն ձեռագիրն է ունեցել եւ հատուկ շեշտադրությունը պատմության մեջ ավելի մեծ տարածում ունենալու։ Իհարկե նամանավանդ որ սա ավելի գլոբալ թեմա եւ գաղափար է իր մեջ ներառում, քանի որ սա դարձավ Սա ոչ թե դարձավ բոլշևիկների եւ մենշևիկների կամ դաշնակցականների կռիվը եւ պատմություն նրանց մասին, այլ դարձավ իսկապես մի կյանքի պատմություն այս ֆիլմը եւ դրա համար էլ ավելի սիրտ է շոյում։ Շնորհակալություն, եթե չունես ավելացնելու ինչ-որ բան, պետք է ունեմ ավելացնելու շատ հետաքրքիր բան, արժանացել է ԽՍՀՄ մրցանակների այս ֆիլմը եւ նաեւ պետք է նշել, որ Խորեն Աբրահամյանը իր դերակատարման համար ստացել է մրցանակ։ Լավագույն դերասան։ Ահա, այսպիսին է նաեւ հայկական ֆիլմի հայկական կինոյից մի հատված։ Մենք ենք Ոչ, մենք ենք մեզ Սարոյան եղբայրներ ֆիլմի մասին խոսած մեր գործընկերուհին։ Մնացեք մեզ հետ, այս պահին առաջարկում ենք երաժշտություն, որից հետո կշարունակենք խոսել դարձյալ կինոյի ու այս դեպքում արդեն հայկական ֆիլմի ծնունդի մասին, Հովհաննես Բեկնազարյանի մասին։ Մնացեք մեզ հետ։ Երջանկությունը մարդու մոտ գալիս է տարբեր ուղիներով։ Իմ արջև այն կանգնեց մոտ 35 տարեկան Նիհարավուն բարձրահասակ շիկահեր տղամարդու կերպարով, ու առաջարկեց նկարվել կինոյում։ Ես շփոթված հարցրի, իսկ ինչ պետք է անեմ, ձեզ ամեն ինչ կասեմ։ Անցանոցնից տվեց իր հասցեն ու անհետացավ։ Հիշողությունների մասին եւ թե ինչպես մուտք գործեց նա այս ճակատագրական քայլով կինոմատոգրաֆիա, մի անգամ պատմել է Համո Բեկնազարյանը։ Այսպես կսվեցականավոր մեծատաղանդ կինոբեմադրիչ Բեկնազարյանի մոտ կեսդարյա ուղին կինոյում պատահական հանդիպում կարծես թե։ Սկզբումը տրյուկային դերասան ռուս կինոարտադրող Լիպկենի մոտ Ամո Բեկ էկզոտիկ ծածկանունով։ Այնուհետև ռուսական նախահաղապոխական կինոմատոգրաֆի աստղ հայտնի կինոարտադրող Խան Ժոնկովի մոտ։ Այստեղ նա նկարահանվում է լուրջ կինոբեմադրիչներ Եվգենի Բաուերի, ինչպես նաև Վլադիմիր Գարդինի ֆիլմերում, սովորում նրանցից դերասանական հմտություններ, հետոյի համար բնականաբար նրան պետք է գալիս մտերմանում է թատերական մեծանուն բեմադրիչների հետ։ Ամենաբազմազան դերերով Բեկնազարյանը հանդես է գալիս 7 տասնյակից ավելի ֆիլմերում, ինչպես սալոնային սիրեկանից մինչև ճակատագրական հերոս։ 1917 թվականի հեղափոխությունից հետո նա վերադառնում է Հայաստան, ցանկանալով ստեղծել իր կինոարտադրությունը հիմնել, բայց քանի որ միջոցները չկային, նրան ասում են մի քիչ սպասիր։ Բայց այս սպասելու ժամանակահատվածը Բեկնազարյանը իզուր չի վատնում, մեկնում է Թիֆլիս եւ այստեղ սկսում իր գործունեությունը սպասման 5 տարիները նա արդեն արմատավորվում է հենց կինոյի մեջ, բայց արդեն Վրաստանում։ Դառնում է Վրաստանի կինոսեկցիայի հիմնադիրներից մեկը եւ վարիչ այնուհետեւ վրացական պետ կինոարտադրության առաջին տնօրենը եւ գեղարվեստական ղեկավարը մինչեւ 1926 թվական։ Եվ իհարկե նա, կարելի ասել, նաեւ Վրաստանի համար առաջին ֆիլմերն է ստեղծում եւ 1923-ին ստեղծում է Հայրասպանը կամ Անարգակիսյան մոտ, 24 թվականին հաջորդում է երկրորդ ֆիլմը Կորուսյալ գանձերը եւ 25 թվականին Նաթելլա, եւ դրանից հետո արդեն հարավեր է ստանում Հայաստանից եւ գալիս է այստեղ եւ առաջին ֆիլմի նախապատրաստական աշխատանքներն ընթանում, նա կարդում է Շիրվանզադեի նամուսը եւ ասում է, ես շատ արագ կարողացա տեսնել այն ամեն պատկերները, մինչեւ կինոապարատի առջև կանգնեին դերասանները, եւ պատկերացեք, մի քանի օրում գրում է սցենարը։ Պատմությունը այսպիսին է. Փոքրիկ գավառական քաղաքում երկրաշարժի փլատակների տակ մնացած երկու մանուկներ հրաշքով փրկվում են, Սուսանի եւ Սեյրանը, եւ նրանք արդեն սուղտ են անում, որ պետք է մեծանան, եւ նաեւ ծնողների կողմից նրանց իմացությամբ պետք է մեծանան եւ ամուսնանան, եւ հարցանեկից մի օր առաջ, ամուսնությունից մի օր առաջ նրանք չեն դիմանում, այդ ժամանակ ադած սովորույթ կար, որ պետք է մինչև ամուսնությունը իրար չհանդիպեին, նախորդ օրը չպետք է իրար հանդիպեին սիրեցյալները, բայց նրանք չեն դիմանում, հանդիպում են, եւ այդ մասին իմանում է հայրը, եւ այսպես ջղայնանում է, եւ քաղաքում եկ հայտարարում է, որ իմ աղջիկը մաքուր է, բայց քանի որ այդպիսի բան է եղել, չպետք է ամուսնան, պետք է զնայ այդ ուշի այդ ամուսնացնեն, եւ այստեղ նաեւ կան կերպարներ հետարքի, որ եւ բաժանում է ավանդույթը, եւ այդ ադատ կոչվածը հենց այս հերոսնային։
Այո, եւ այնտեղ նաեւ կերպարներ կան, որ այսպես լուրեր են տարածում, որ այսպեսի կատ բան է եղել, մի խոսքով նաեւ կատակերգական ծառայի կերպար կա բադալը, եւ իհարկե ամուսնացնում են Ռուստամի հետ, Ռուստամի հետ տարիներ հետո հանդիպում են Սերան եւ ասում է, որ գիտես, որ ես տեսել եմ քո կնոջ խալը, կրծքի վրա խալ կա, բայց իրականում նա փոքր ժամանակ էր տեսել, խանդի տեսան է ուզում ստեղծել Սերանը, եւ նա գնալով տուն դաշույնը հարում է կնոջ չէ, եւ այդտեղ էլ գալիս է Սիրան տեսնելով ինքնասպանը լինում։ Ահա այսպիսի դաժան իհարկե կենցաղային հողի վրա, բայց դաժան պատմությունը ներկայացնում Հովհաննես Բեկնազարյանը Շիրվանզադեի գրած վեպի հիման վրա։ Այսպես առաջարկում ենք երաշխիքություն հարգելի հեռուստատողներ, որից հետո կշարունակենք խոսել կինոյի ու հայկական կինոյի մասին ու նաեւ իհարկե Հովհաննես Բեկնազարյանի մասին։ Նաեւ հայկական Հոլիվուդի Տավուշի մարզի Խաշթարակ գյուղում ինչպիսի ֆիլմեր ու ինչպիսի հայկական կինոն ինչ պտուղներ ու ժառանգություն է թողել, մենք կխոսենք հենց այս հատվածում, բարեկամներ։ Մենք ենք մեր սարերը ֆիլմի նկարահանումից անցել է 47 տարի, 1969 թվականի ամռանը Տավուշի մարզի Խաշթարակ գյուղում չեն մոռանում, որովհետև հենց այսօրն էր ֆիլմի համար ծնունդ է համարվում։ Անտարապած սարերի լանջերին թիկնած գյուղը Հենրիկ Մալյանն ընտրեց հենց այն պատճառով, որ համարում էր հայկական կինոյի Հոլիվուդ, որովհետև բնությունը իհարկե գրավիչ էր, կանչող եւ ճիշտ կինո հարթակի նմանվող։ Եվ սա էլ պատճառ հանդիսացավ, որ բազմաթիվ ֆիլմեր իրեն ծնունդը տվեցին հենց այս գյուղում։ Իրեն էլ կիսով չափ համարում էր այս գյուղի բնակիչ։ Եվ գյուղի բնակիչներից մեկը Վալոդիա Խանումյանը պատմել է, որ ընդամենը 12 տարեկան էր, բայց հենց այսօրվա նման էլ հիշում է ամառային ամիսները, որոնք իրենց գյուղի տարեգրության մեջ գրվեցին ոսկե տառերով, որոնց հանդիպեց այնպիսի մարդկանց հանդիպեց, ում հանդիպել էր միայն էկրաններին, եւ դեռևս փոքրիկ երեխայի հապատանում ու տպավորված այդ երևույթները, այդ պատկերները իհարկե մի տեսակ կտրում էին իրականությունից տանելով դեպի կինո։ Ձերը բարձրանում էին ու դա հակասովետական կինո էր, եւ բոլոր ֆիլմերի մասին էլ կարծես թե հենց այսպիսի հիմքով են հիշում գյուղացիները, որ այնպիսի փոթորիկ էր իրականում լինում, որ բնությունն անգամ իր դերներ ունենում այս ամենի։ Այստեղ ծնվել են մի շարք ֆիլմեր, խոսքը գնում է իհարկե Խաշթարակ գյուղի մասին, Տավուշի մարզի, Նամակը, Լուսանկար, Տղամարդիկ, Հուշարձան, Մենք ենք մեր սարերը, Ճանապարհը, Վավերագրական բազմաթիվ կինոնկարներ, Հյուսիսային ծիածանը, Կինոժապավենները, Ֆրունզիկն իր պրոֆեսիոնալիզմով ու մնացած հայ դեմքերը իրենց օրնանցային կազմ խաշթարակցիների հետ, և Սոս Սարգսյանը էլ ասել էր կիսով չափ, որ իրեն միայն մնում է այս գյուղի պատպավոր գյուղացու կոչում տան, որովհետև օրն սկսվում ու ավարտվում էր դեռևս հենց խաշթարակցիների ներկայությամբ ու նրանց բնության գրկում։ Բազմաթիվ պատմություններ կան այստեղ, որովհետև հենց այստեղ էլ լավ են հիշում, թե որ արտահայտությունը ինչպես է ասվել, թե որտեղ է անգամ մենք ենք մեր սարերում լեյտենանտին մեղուն գծել, թե ինչպես է խաշթարակցիները անգիշ հիշում այն գյուղի վերին մասում գտնվող քարը, որի վրա նստում էր Պավլեն ու այդ քարն էլ անվանում էին Պավլեի քար, եւ Զավենը, թե որտեղ էր Հալեպն Արտասանում եւ այլն, եւ յուրաքանչյուր դետալ առ դետալ այս գյուղում գիտեն ու պահպանում են որպես երեկվա իրադարձություն, այնքան վառ են տպավորություններն ու հիշողությունները, եւ գյուղն էլ կոչվում է, ինչպես արդեն նշեցինք, հայկական Հոլիվուդ, ըստ Հենրիկ Մալյանի։ Իսկապես կարծես մի ամբողջ մշակույթ է ստեղծել այդ ֆիլմը այդ գյուղում, եւ կարծում եմ հրաշալի ֆիլմեր, շատ ֆիլմեր, իհարկե մենք ինքն մեր սարը դրա օրինակներից մեկն է, բայց ինչպես նշեցինք, մի շարք ֆիլմեր, Ճանապարհը, Նամակը, Լուսանկարը, Տղամարդիկ, հենց եւս այստեղ նկարահանումները, երևի թե նրանց ներկայությունը այդ դերասանների մի ամբողջ կյանք է դարձել նրանց համար, եւ մի ամբողջ հիշողությունների բուլ է ստեղծել, եւ իհարկե նաեւ հետաքրքիր պատմություններ, ասեք Օսենհե, օրինակ ասում են Սոս Սարգսյանն ասել է ազատ չէ, ինչ թորնեք իմ անկողում քնի, որովհետեւ երբ որ քնի ամբողջ տեղս գրիմ է լինում, երևի սովորություն ունեցել ինքներս առաջ լավ գրիմը։ Այո, ի դեպ Սոս Սարգսյանը հենց այդ ժամանակ իջևանել է Շիրակ Խանումյանի
տանը, որտեղ հենց այդ յուղի բնակիչն էր, որին էլ համարում էր հենց իր սեփական տան անդամը, որովհետև ամեն անգամ այցելում էր ֆիլմի նկարահանումից հետո նաև դերասանը։ Իդեմ նաև մեր սիրելի մեծերը, մեր դերասանը շախմատի առաջնություն են կազմակերպել հենց այդ յուղում ֆիլմի նկարահանման ժամանակ, եւ այն նարդու առաջնությունն էլ կլինի էր։ Այո, կոնկրետ դա Թումանյանի 100-ամյակի, Ծննդյան 100-ամյակին նվիրված է եղել, բայց քանի որ ֆիլմի նկարահանումները արագ ավարտվել են, նրանք հեռացել են եւ այդպես էլ մրցաշարը կիսատ է մնացել։ Ասում են, որ շատ է Սոս Սարգսյանը շատ է սիրել կանաչ եղենը եւ Քամած Մածունը եւ անգամ ասում է ճանապարհ է դրել Երևան, հետը 4 հաց, գյուղական հաց, կանաչ եղեն եւ այսպիսի բաներ հետ է դրել։ Նաև Ֆրունզիկի ուշքը ասում են գնում էր երեխաների համար, որտեղ Ֆրունզիկ Մկրտչյանն էր, այնտեղ մի 30-40 երեխաներ հետը ֆռում էին, շրջում էին եւ ասում են նրանցից ամեն մեկին մի ռուբլի է տրել եւ ասել գնացեք ինձ համար տանձ բերեք եւ նրանք ոգևորված գնացել են եւ տանձ են բերել։ Եվ նաև քո ասած Շիրակի տանը, երբ որ Սոս Սարգսյանը եղել է, այդ ժամանակ նաև Ֆրունզիկն է ներկա եղել եւ Ֆրունզիկ ասել է այն պահանի վրա ինչ մեծ տանձ է, ասում է մոտ 1 կիլոգրամ կկշռեր եւ այդ տանձը բերում ուտում են եւ գալիս է տուն տան մայրը եւ ասում է որտեղ է երեխաների վրա բարկանում է, որտեղ է տանձը, ասում է Ֆրունզիկ ձյաձյան է կերել եւ այդ ժամանակ իհարկե ներվում է դրան, այո, չէր կարող բարկանալ։ Եվ ասում են մեր յուղի Շիրակն է պատմել, մեր յուղի Իբրահիմն էլ օգնել է Ֆրունզին, որ իեզը շուրտա եւ ինքն էլ Պաստորին իեզը կապեց ու տվեց Ֆրունզին, հետո ասում է ֆիլմը նայելուց այդ մարդը սպասում էր, Իբրահիմը սպասում էր, որ ֆիլմը պետք է իրեն ցույց տան, որ ինքը իեզը շուրտ է, բայց բնական է, որ դա մոնտաժված հատված։ Իհարկե, դա ֆիլմից դուրս կադր են եղել։ Ահա այսպեսի հետաքրքիր պատմություններ, ինչպես ասում են Գալյան Օվենցը, երբ հրաշանական դերասանական խաղով գյուղի կատարածուի կերպարն էր ասում ու հանդերում կլինեն, թե որտեղ են իհարկե ոչ խար գողացողներին փնտրում ոստիկանությունից, այս արտահայտությունն էլ մինչև հիմա էլ ասում են, եւ յուրաքանչյուր ոք, եւ որ գյուղից բացակայում է, դե հանդերում կլինեն արտահայտությունը մինչև առ այսօր հնչում է։ Ահա այսպիսի հետաքրքիր պատմություններ հայկական մի քանի ֆիլմերի մասին, որոնք նկարահանվել են Տավուշի մարզի Խաշթարակ գյուղում, հայկական Հոլիվուդում։ Իսկ դուք այժմ մնացեք մեզ հետ, քիչ անց այս թեման պետք է շարունակենք։ Իհարկե շատ բաներ ֆիլմի, մենք ենք մեր սարերը ֆիլմի մասին է խոսքը, շատ դեկորացիաներ, շատ բաներ, հենց գյուղացիներ են օգնել եւ Շիրակն ասում է, Շիրակ Խանոմյանն ասում է, որ ով ինչով կարեցել օգնել է։ Օրինակ ես տվել եմ լծկան եզերը, եզը Սերժ Ժամատինյանը հիշում է, որ Շենցի տան պատի ժամացույցը անկողնու ցակին շարած մեծ բարձեն ես տնից են տարել նկարել, բայց թե Ստալինը նկարը որտեղից են ճարել, այդպես էլ ասում է, չեմ իմացել, թե որտեղից են ճարել։ Միքսել էին։ Այո, այնտեղ որտեղ նկարահանվել է ավակի լողանալու տեսարանը, այտեղ հիմա բազմանդամ ընտանիք է ապրում։ Դու ես ես լողացող եմ։ Այո, որ դու գա ես լողացող ես։ Նա տամ 10-ամբողջությամբ փոխվել է, բայց գյուղացիների հուշերը շարունակում են ապրեցնել Հրանտ Մաթեոսյանի անմաս ստեղծագործությունը։ Հին հայկական նախագծով կառուցված տուն Օհանյանները որպես մարանան օտագործում, քանդելու եմ, բախի պահեմ, ասում է Օհանյանը, նա ասում է, որ հնարավորություն չունեմ, իհարկե նա ցանկացել է տունը վերածել թանգարանի, ասում է անգամ Ամերիկայից են եկել նկարել, բայց դա ես ֆինանսներ չունեմ, ինչպես կարող եմ այն պահել, պետք է քանդեմ, իհարկե սա ցավալի փաստ է։ Հայկելի բարեկամներ, իսկ հիմա ավելի մանրամասն մենք ենք մեր սարերի մասին, ինչպես միտքը ծնվեց Հենրիկ Մալյանը, ըստ Հրանտ Մաթևոսյանի ստեղծագործության նկարահանված գեղարվեստական ֆիլմը սկսեց նկարանել, ինչպես արդեն նշեցինք, 1969 թվականին Հայֆիլմ կինոստուդիայում։ 94 րոպե տևողությամբ ֆիլմում ռեժիսոր Հենրիկ Մալյանը նկարահանել է Հրանտ Մաթևոսյանի համանուն ստեղծագործության վրա գլխավոր դերերում ունենալով Մհեր Մկրտչյան, Սոս Սարգսյան, Արտավազդ Փելեշյան, Խորեն Աբրահամյան, Արմեն Ավազյան ու Ազատ Շերենցը։ Կինոնկարում էլ հնչում է իհարկե Տիգրան Մասունյանի հրաշալի երաժշտությունը։ Ասում են պատմություն ու նախատիպեն իրական էին եղել եւ 4 հովիվներն էլ բարեկամական կապ են ունեցել հեղինակի Հրանտ Մաթևոսյանի հետ։ Ֆիլմում գործողությունները ծավալվում են հենց հնձի սեզոնին, երբ սարերում իշխանի հոտին 4 այլ ոչխար է խառնվում։ Նրանք էլ որոշում են կերուխում կազմակերպել եւ գյուղական համախմբվածությամբ
մորթում են եւ իհարկե ուտում։ Հետո նաեւ այստեղ հայտնվում է Ռևազը, միանում է նրանց գերուխումին, բայց վերջում Ռևազը հիշում է, որ ախր իր ոչխարները կորել էին։ Եվ կորցրած ոչխարները կորցվածովին հարցում են, արդյոք անծանոթ ոչխարներ չեն տեսել, ու հենց այստեղից էլ զարգանում է ամբողջ ֆիլմի սյուժեն։ Եվ զարգանալով այնպիսի արտահայտություններ է ֆիլմը թողում, որ մինչև այսօր էլ մարդիկ հիշում են եւ չեն մոռանում բնականաբար։ Այդ արտահայտությունների մասին ենք ուզում մենք խոսել հենց այս պահին։ Օրինակ, ուսիդ կեղտը մաքրի։ Կեղտի տրիկա, տրիկն ու կեղտն էլ չեք տարբերում։ Բագարցում ես մի մարդով, ես շուրտալը հեշտեմ, մարդ մի քանի չի կարում շուրտալ, նա ես է շուրտա։ Իշխան, ես աշխարհի վրա քանի երկիր կա։ Հա, բայց կարևորը մենք ենք ու Ամերիկան։ Մեզ ու Ամերիկան մեղք շատ ա գալիս, այն մանր մունր երկրները գլուխները պահում են, մենք էստեղ մեզ համար խոտ ենք ընձում։ Այ մարդեն խեղճ չեն է դուն ասա խիտրիկ սպանեցի։ Դուն է, չէր գալի, մի ուշ գործի դնե, եկելի խիտրիկ սպանիկ։ Ոչ խար է կորել, ոչ խար։ Գողություն ենք արել, գողություն։ Գիտես ինչն եմ սիրում, գողություն ենք արել, գողություն, բայց ընկած գողին էին մանք։ Կարծես թե ամեն մի ժեստ, ամեն մի հնչողությունը ոստիկանն էլ է միանում, սոսակցություն եւ նաս է միասին։ Եվ շատ արտահայտություններ կամ բնականաբար, որոնք կարող ենք անվերջ խոսել, շատ-շատ կարելի է խոսել կինոյի ու առհասարակ հայկական կինոյի մասին, իմանալով, պահելով հենց մեր սեփական արժեքները, որ դրանք հատուկ են ինքնատիպ են եւ որ ամենակարևորն է նաեւ ամբողջ աշխարհին հայտնի։ Դες մենք ենք մեր սարերը, ընդհանրապես 96 ռոպեանոց ֆիլմեր, բայց անգամ հենց Ամերիկայից, որի մասին խոսում եմ այս ֆիլմում, եկել են ու նկարել այն տարածքը, որտեղ որ մեծանուն դերասաններն են աշխատել, որտեղ որ նրանք իրենց օրն սկսել են ու ավարտել, ովքեր հանգստացել են ուղակի սովորելով ու ապրելով հասարակ ժողովրդի հետ։ Մաղթում ենք ձեզ լավ կինո դիտելու ժամանակն է այսօր, ինձ թվում է։ Եթե դա։ Մաղթում ենք ձեզ երջանկություն, առողջություն եւ անպայման չկորցնենք կապը հայկական ֆիլմերի հետ, քարենք այնտեղից գեղեցիկ խորհուրդներ եւ լինեն երջանիկ։ Մենք հանդիպենք եթերում, լավ մնացեք, հիշեք ու հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հաջողություն։